Արձես հարգելի նախագահություն, հարգելի падգամավորներ, հարգելի ներկաներ, ես ուզում եմ այսօրվա լսումների տրամաբանության շրջանակներում երկու մասի բաժանեմ իմ կարճելույթը՝ սպառնալիքներ եւ անելիքներ։ Ըստ էության բաժանում եմ 3 փորձում ներկայացնել 3 սպառնալիք եւ 3 անելիք։ Առաջինը իմ կարծիքով թուրք-ադրբեջանական սպառնալիքը, ինչի մասին մենք անընդհատ խոսում ենք, վաղուց արդեն դարձել է շատ իրական եւ մենք պետք է պատրաստվենք պայքարել կամ վաղուց պետք է պատրաստ լինենք պայքարել ոչ միայն ադրբեջանական, հենց թուրք-ադրբեջանական սպառնալիքին։ Թուրքիայի նախկին նախագահներից մեկը Թուրգուտ Օզալը մի գիրք ունի՝ Թուրքիան Եվրոպայում եւ Եվրոպան Թուրքիայում։ Հիմա դա վերաձևակերպվել է այսպես. Թուրքիան Ադրբեջանում եւ Ադրբեջանը Թուրքիայում, այնքան որ այսպես միահյուսված են այդ երկու պետությունները եւ նրանցից բխող սպառնալիքները մեզ։ Երկրորդը թուրք-ադրբեջանական նկարտումների շարունակականությունը եւ աճը, եւ դրա տարբեր դրսեւորումներ մենք տեսնում ենք։ Այո, պարոն Գասպարյանը շատ, Արամ Սարգսյանը շատ ճիշտ նշեց, մեղրի խնդիրը, որը հայտնի պանթուրանական ծրագրի մեխն է, եւ այսօր մեզ մոտ այդ խնդիրը այնքան չի քննարկվում, ինչքան Թուրքիայում, եւ արդեն նույնիսկ Էրդողանը ներկայացնում է ճանապարհը, թե ինչպես է անցնելու Մեղրիում, ինչ ոճի ճանապարհ է լինելու եւ այլն, եւ այս ամենը ակնհայտ ցույց է տալիս թուրքական նկարտումների ծրագրված, մշակված լինելը։ Եվ բացի դրանից նաեւ ֆինանսականից մինչեւ կրոնական տարբեր սպառնալիքներ, վկան երեկվա Դադի վանքի դեպքը, երբ արդեն կա այսպես ուդի ճակերթավոր հոգևորական Դադի վանքում։ Երրորդ սպառնալիքը, ես կարծում եմ, կարող է լինել դրական քողիտակ, ճակերթավոր դրական քողիտակ սպառնալիքներ եւ մասնավորապես այսպիսի մի հռետորական հարց. Թուրքիան կարող է հայտարարի Հայաստանի հետ սահմանները բացելու պատրաստակամության մասին։ Ինչ պետք է անի Հայաստանը եւ արդյոք կա որևէ ծրագիր նման սպառնալիքը կանխելու կամ նման սպառնալիքին պատրաստ լինելու համար։ Եվ ուզեմ նշել, որ այդ նախապայմանը, որ Թուրքիան չէր բացում Հայաստանի այդ սահմանները, ուրեմն եղել է ոչ թե ֆուտբոլային դիվանագիտությունից հետո, ինչպես ասում էր Փաշինյանը մի երկու օր առաջ, այլ եղել է 90-ականների սկզբից։ Բավական է կարդալ Թուրքիայի Հանրապետության պատմության դասագիրք, նախատեսված 3-րդ կուրսի ուսանողների համար, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների տարբեր խնդիրները շատ ավելի ճիշտ պատկերացնեն։ Եվ 3 անելիքներ, ինչ պետք է անել։ Առաջինը, կարծում եմ, իրատեսություն, այսինքն մեր բոլոր ծրագրերը պետք է կառուցված լինեն իրատեսության վրա։ Երկրորդը, միգուցե մի քիչ կոպիտ հնչի, բայց ապատգիտացում, վերլուծական եւ քաղաքական դաշտի ապատգիտացում, որովհետեւ այս վերջին տարիներին դիլետանտիզմը հոշոտել է այդ համակարգերը, վերելով նման հետևանքների։ Եվ նույն այս ամբյոնից խոսում էին լավ թուրքերի մասին եւ այլն, եւ այլն, այդ բոլորը բոլորիս ծանոթ է, հայտնի է։ Եվ երրորդը, ես կարծում եմ, շատ կոնկրետ քայլ՝ նոր մարտահրավերների գույքագրում։ Այնինչ հիմա մենք պետք է անենք, առաջին հերթին փոփոխված իրավիճակում թուրք-ադրբեջանական նոր մարտահրավերների գույքագրումն է, առանց ինքնախապեյության և դրանց նկատմամբ մշակված ծրագրերի քննարկումն ու իրականացումը։ Եվ վերջում, պարոն Մարուկյան, ես երջանիկ կլինեի, որ ձեր ասածը ճիշտ լիներ և լիներ ազգային, կուսակցությունները բոլորը լինեին ազգային, բայց հարցը ռետորական է, ազգային կուսակցությունը հայոց լեզվի, հայոց պատմության, հայոց եկեղեցու դեմ երբեք չի պայքարում։ Մերսի։